Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, ընկերներ, բարեկամներ եւ այն մարդիկ, ովքեր շատ մտահոգված են իմ առողջական իրավիճակով։ Ուզում եմ երկու բառով բացատրեմ ինչա կատարվում, որտեւ բազմահազարանոց նամակներ եմ ստանում, այդքանին անհատական պատասխանել է շատ դժվարություն է այս պահին, բայց ասեմ ինչա կատարվում երկու բառով։ Այսօր MRT եմ անցել, MRI, ամբողջ մարմնի համար ստուգել են, թե որտեղ է քաղցկեղը հիմնականում բուն դրել, ոսկորների, թոքերի եւ արդեն մի քիչ գլխի շրջանում, ուսի շրջանում տարածում կա, սակայն բժիշկների թիմը, որ պետքա չորեքշաբթի օրը հանդիպեն, վերջնական հասկանանք ինչ ուղղությամբ են գնում, շատ հուսադրող բաներ են ասում ու ամեն ինչ էլ լուծվելու է ժամանակի ընթացքում, նենց որ կամքն է կարևորը ու ձեր աղոթքները, որ ամեն ինչը տեղը հասնելու, ես համոզված եմ։ Եվ շատ նամակներ եմ ստանում դոնացիաների վերաբերյալ, թե ինչի ասենց, ինչի է փակվում, ինչի է բացվում, ասեմ, որ բավականին թանկ բուժման մասին է խոսքը գնում, կարող է ամիսների տևողություն լինի, կարող է տարվա տևողություն լինի, ու այս ամեն ինչը իրականում շատ թանկարժեք վիճակ է։ Դրա համար ամեն մի փոքր օգնություն, որ կատարվել է ու կատարվում է, խորին շնորհակալությունս եմ հայտնում դրա համար, այդ ամեն ինչը հասանելի է դարձել մենակ ձեր շնորհիվ։ Այնպես որ, ոնց ասեմ, շնորհակալ եմ նորից եւ նորից ձեզ բոլորիդ եւ չորեքշաբթի օրը նորից հանդես կգամ ավելի մանրամասն բուժման կարգի ու մնացած հարցերի շուրջ։ Լավ եղեք։